Արցախում նոր լայնածավալ պատերազմ է։ Ադրբեջանական զինված ուժերը հրետակոծում են նաև մայրաքաղաք Ստեփանակերտը։ Արդեն մի քանի ժամ տարբեր տրամաչափի, զենքի կիրառմամբ և անօդաչու սարքերի միջոցով Արցախը ամբողջությամբ Ստեփանակերտի հետ մեկտեղ հրետակոծվում է։ Повтори вариант хрупком. Уже холостяки крови вахт сочиевы. Хорошо сиваски сочиев хрупкомиряк. Сразу галинелю. Камаз бокасти. Хохек пеме канел. Хангстер кан. Накичнери выкаются нман отхайн харвац. Նույնիսկ 2020 թվականին չեն տեսել։ Արցախի Ասկերանից և Ստեփանակերտից ներկայիս պահին այս տեսագրումներն ենք ստացել, ըստ որոնց պարզ երևում է, որ Ադրբեջանը ոչ միայն դիրքապահների ուղղությամբ է կրակում, այլ նաև բուն բնակավայրերի, մասնավորապես Ստեփանակերտի ուղղությամբ։ Կրակում են նաև Շուշիի կողմից։ Իսկ ըստ Ինֆոտեկա 24-ի աղբյուրների Ասկերանի ուղությամբ արցակված գրակոծների հետևանքով կան արդեն վիրավորներ, այդ թվում ծանր վնասվածքներ ստացած երեխաներ։ Ադրբեջանի ՊՆ-ն առավոտյան կեղծ մեղադրանք էր հորինել, թե հայկական կողմը սեպտեմբերի 19-ին ժամը 11:45-ին ահաբեկչական գործողություններ է կիրառել, որի արդյունքում ականի վրա նրանց զինվորներն են պայթել։ Սա հայտարարելուց հետո Ադրբեջանը սկսել է հրետակոծել Արցախի դիրքերը բոլոր ուղություններով։ Ամենաթեժ հարվածները հասցրել են Ասկերանի շրջանից դեպի Վանք գյուղ, նպատակ ունենալով Ստեփանակերտը կտրել Մարտունի, Մարտակերտ շրջաններից։ Միաժամանակ Թշնամու պաշտպանության նախարարությունը հանդես է եկել նոր հայտարարությամբ, խուճապ տարածելու նպատակով իհարկե։ Այդտեղ ասվում է. Ադրբեջանի զինված ուժերի տեղական հակաահաբեկչական գործողությունները Ադրբեջանի Ղարաբաղի շրջանում շարունակվում են։ Վտանգավոր գոտուց բնակչության տարհանումը ապահովելու նպատակով Լաչինի ճանապարհին և այլ ուղղություններով ստեղծվել են մարդասիրական միջանցքներ և ընդունում են ինչ-որ կետերում։ Այս հայտարարությունը վկայում է, որ Ադրբեջանը անցել է կտրուկ քայլերի և արցախցիներին Արցախից հանելու նպատակով կիրառելու է բոլոր հնարավոր միջոցները։ Իսկ Հայաստանի Հանրապետության վաստակավոր իրավաբան Գևորգ Դանիելյանը իրավիճակի հետ կապված կոչով է հանդես եկել, որում մասնավորապես ասում է. Արցախը հրետակոծվում է իբր Ադրբեջանի սահմանադրական կարգը վերականգնելու և ահաբեկչության դեմ պայքարելու միջոց։ Արցախի զինուժը դիմակայում է։ Այս ամենը վաղուց սպասելի էր, իսկ զորքը Հայաստանի սահմաններին կուտակելը թելադրված էր որևէ օգնություն բացառելու հաշվարկով։ Արցախի անկախությունը ճանաչելու կոչերը արդեն անիմաստ են։ Այս պահին միակ իրավաքաղաքական ուղին համարում եմ Արցախի օրինական իշխանությունների կողմից որպես միջազգային իրավունքի սուբյեկտի անմիջապես ՄԱԿ-ին դիմելը և ընդհանրապես միջազգային հարաբերություններում լիարժեք անմիջական և առարկայական բանակցություններ վարելը, միջազգային հանրության համար Արցախը դեռևս չճանաչված պետություն է, ուստի այդ կարգավիճակով չի կարող հանդես գալ որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, սակայն որպես ազգային ազատագրական շարժում անկախ ճանաչված լինելու հենքից միջազգային իրավունքի լիարժեք սուբյեկտ է և իրավասու է հանդես գալ այդ կարգավիճակով Արցախի իշխանություններին կոչ եմ անում չհապաղել և միջազգային դիմումներում ընդգծել, որ որևէ այլ պետություն առանց իրենց համաձայնության իրավասու չէ իրենց անունից որոշումներ կայացնել։ Ցավոք սրտի կապը Ստեփանակերտի հետ եւ ընդհանրապես Արցախի կտրվել է, մենք չենք կարողանում զանգահարել եւ ավելի թարմ տեղեկություններ ստանալ։ Сагото без пилотник не е.